գործունեությանը սերնակիրը կողարկված իշխանություն է, խոսքը կնոջ կողարկված իշխանության մասին է, ինչու կողարկված, որովհետև մեր տարում հայր իշխանություն է, ինչպես մենք բոլորս գիտենք, բայց կինը շարունակում է իր կողարկված իշխանությունը, ուղղակի կողարկում է այն. Ինչու եմ ընտրել հաղորդալար, որովհետև ինչպես տեսնում եք հաղորդալարով է ֆիգուրան կատարված, որովհետև կինը հաղորդալարին պես ճկուն է, այսինքն հաղորդալարին նման երբ պինտ է իր էությամբ, այսինքն հաղորդալարը նույն երկատ է, իր պնդության հետ մեկտեղ նա նաև շատ դյուրին ճկվող է, այսինքն հարմարվող է. Ինչու եմ ընտրել ֆոսֆորը, ինչպես գիտեք, մթության մեջ ստեղծագործությունը զգույս է տալիս, այսինքն կնոջ ֆիգուրան է լույս տալիս, որովհետև այդ ամեն ինչը իր կողարկվածությունը ինքը թաքցնում է մթության մեջ ու միայն մթության մեջ է երևում նրա բուն իմաստը. Այսքան. Խոսեմ գործիս մասին. Ստեղծագործությանս մեջ ես եմ, ինչպես տեսնում եք, շուր եկած, նման խաղաթղթի, ուզում եմ այստեղ նկարումս պատկերված հենց իմ օրինակով ցույց տալ մարդու երկերեսանությունը և նրա տարբեր մարդկանց մոտ տարբեր ձևի երևալու միտումը. Այսինքն մարդու հարմարվողականությունը միջավայրի, թե ինչպես կարող է միջավայրը ազդել նրա էության, նրա իսկական էության և մարդ ինչպես կարող է իր մեջ փակվել և չներկայացնել իր բուն էությունը, թաքցնելով, հարմարվելով հասարակությանը, այսինքն հասարակությունը ինչ պահանջներ ունի, մարդ փորձում է իր եսը թաքցնելով, այսինքն իր եսը խեղդելով ներկայանալ հասարակությանը այնպես, ինչպես նա հասարակությունն է ուզում։